Ողջույն, ես Լուսինեն եմ, դասընթացների եւ զարգացման թիմից։ Սիրով տեղեկացնում ենք, որ մեր թիմը մեկնարկել է մի նոր նախագիծ, որի նպատակն է յուրաքանչյուր ամիս զարգացնել մեր բոլոր Digitains-ների մոտ մի soft, այսպես ասած, փափուկ հմտություն։ Եվ հենց այս գաղափարով էլ ոգևորված նախագիծն անվանել ենք Skill-ի։ Հմտությունների ընտրությունը բխում է ընկերության ռազմավարական նպատակներից, ինչպես նաև մեր Digitains-ների կարիքների գնահատման արդյունքներից։ Նախագծի ֆորմատը չի ենթադրում գրանցում, հայտերի լրացում կամ բազաներում տվյալների ֆիքսում։ Մեկ ամիս շարունակ հմտության մասին նյութերը կդինեն ամենուր՝ ձեր էկրաններին, էլփոստում, նամակներում, շենքում, վերելակներում եւ այլն։ I'm so excited to let you know that our new project Skelly is going to have a bilingual format. Which means that we're planning to organize different sessions in English on each skill. Those can be webinars, seminars, discussions, workshops, and so on. You will get additional information beforehand. Քանի որ նախագիծը Digitains-ների մասին է, հենց մենք էլ այն կյանքի ենք կոչելու։ Յուրաքանչյուր հմտություն ունենալու է իր դեսպաններին, որոնց ընտրելու ենք հենց ձեր կարծիքների եւ հետադաս կապի հիման վրա։ Իսկ ամենակարևորն այն է, որ մենք չենք սահմանափակում Digitains-ների ընտրությունը։ Մեզնից յուրաքանչյուրը կարող է դառնալ հմտության դեսպան հենց հմտության ամսվա ընթացքում կամ առաջադրել այլ տեխնատոյի։ Առաջիկա հմտություններն են՝ ժամանակի կառավարման հմտություն, բանակցային հմտություն, ներկայացման հմտություն, առաջնորդություն։ Բոլոր հետաքրքրված մարդիկ կարող են ինքնաառաջադրվել կամ առաջադրել իրենց գործընկերներին։ Դե ի՞նչ, նախագծի մեկնարկը տրված է։ Հարցերի, առաջարկությունների կամ տեխնատոյությունների համար կարող եք դիմել մեր թիմին։